Կենտրոնական բանկը իջեցրել է վերաֆինանսավորման տոկոսադրույքը 0.25%-ային կետով, հասցնելով 7.50%-ի։ Որոշումը կայացվել է Կենտրոնական բանկի խորհրդի նիստում։ Վերջին անգամ բանկի խորհուրդը վերաֆինանսավորման տոկոսադրույքը փոխել էր այս տարվա հուլիսի 30-ին։ Խորհուրդը գնահատում է, որ ավելի ցածր վերաֆինանսավորման տոկոսադրույքն անհրաժեշտ է միջնաժամկետ գնաճի 4% մակարդակի և գներեկայանության նպատակի իրագործման համար։ 2024 թվականի երրորդ եռամսյակի ընթացքում 12 ամսյա գնաճը շարունակել է պահպանվել նպատակային ցուցանիշից ցածր մակարդակում, օգոստոսին կազմելով 1.3%. 12 ամսյա բնականոն գնաճը ևս պահպանվել է ցածր մակարդակում, հուլիսին կազմելով 0.3%. Մեր խոհեմ ու շրջահայաց քաղաքականության արդյունքում մենք կարողացանք գնաճի խնդիրը լուծել շատ ավելի վաղ, քան տարբեր երկրներ կամ համագործակցող կամ ոչ համագործակցող մեծ, փոքր և այլն, որը մեզ թույլ տվեց տարածք բացել մեր քաղաքականության թուլացման համար։ Միաժամանակ Կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանի խոսքով երկրում բարձր տնտեսական ակտիվությունը պահպանվել է, որին մեծապես նպաստել է շինարարության և առևտրի ճյուղերի զգալի աճը։ Անդրադառնալով հարցին, թե ինչ ազդեցություն ունեն ոսկու և թանկարժեք քարերի արտահանման բարձր ցուցանիշները Հայաստանի տնտեսության վրա, Գալստյանը նշեց. 64% տնտեսական աճ ունենք երկրորդ եռամսյակի ավարտով, որը մեր պոտենցիալ բարձր է, ու մենք գնահատում ենք, որ որոշակիորեն այդ ճեղքը գնալով փակվում է, նեղանում է, բայց այնուամենայնիվ մենք դեռևս շարունակում ենք մնալ պոտենցիալի նկատմամբ դրական տարածության մեջ։ Կենտրոնական բանկի նախագահը վստահեցրեց, խորհուրդը կշարունակի մշտադիտարկել տնտեսության զարգացման սցենարները և պատրաստ է ձեռնարկել համարժեք գործողություններ միջնաժամկետ հորիզոնում գնաճի 4% մակարդակի և գներիկայունության նպատակի ապահովման համար։